Չարենց, մի միտք ունեմ։ Ուհու։ Արի այսօր Women's Club-ի առաջին էջը սկսենք stories-ով։ Համաձայն ես։ Լուիզա, բայց մեր Women's Club-ը միշտ էլ սկսվում է stories-ով։ Հա։ Այնպես որ բեմը հարտակում են Պոնչը, Զիրոյանը եւ Women's Club-ի մեր հմայիչ աղջիկները։ Դիմավոր եք։ Մաչիկա, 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 մաչիկա։ Բարի երեկո Women's Club, ինչպես է ձեր տրամադրությունը։ շատ լավ դահլիճ ունենք այսօր։ Եվ միանգամից մեր առաջին ստորին Բաքու։ Պարոն Հովանեսյան, այդ ի՞նչ եք անում։ Չեք տեսնում, ասֆալտ եմ քանդում։ Բայց ի՞նչ եք քանդում։ Նոր եք այդ նոր ասֆալտը բերել, փռել ընտրություններից առաջ։ Հապա չընտրվա, եկել եմ սա քանդեմ, հետ տանեմ։ Հովա չտապի ջան, այդ հետ ու գրինտը կծեր, սխալը բարը կրանանի։ Ահ բարի երեկո, ո՞նց է տրամադրությունը։ Ծնցված եմ, շնորհակալություն, շարունակում ենք հաջորդ ստորին պատկերացնենք հոկեբանի մոտ։ Բարձրացեք։ Զարթուցի։ Պարոն հոկեբան, ուրեմն ես մի հատ հարցով եմ եկել։ Կինս ինձ ամեն քայլափոխին կասկածում ու խանդում է, ցավը տանեմ։ Հերախոսով խաղեմ, խաղում ես մեն դիճ աղջիկերքի հետ ես խոսում, ասում աղջիկ ջան, հերախոսով եմ խաղում, միշտ եմ հաց առնեմ։ Ասում եմ դուր գնացել, այդ աղջիկերքի մոտ ես գնում, կասկածում խանդում բան անում էլի։ Ընկերներով գնացել ենք արագած խաշ տոփկելու։ Բա ոչ եմ դուր ես գնացել, այդ ինչ ես անում աղջիկեն, չես սաղի հետից խաշ ուտողները աղջիկեն, ասում աղջիկ ջան, ինչ ես ուզում, կյանքս ուտում ես, աղօրը կասկածում ու խանդում ա։ Եկել ենք որ այդ պրոբլեմին մտ լուծում տաս էլի։ Լավ, դուք դրսում սպասեք, ես ձեր կնոջ հետ զրուցեմ։ Չէ, մերնեմ սրտիդ, ես կնիկս չի, ես սիրածս, կնիկս դրան հետ եմ մղտկում, ցավը տան։ Շնորհակալություն, շնորհակալում ենք, հաջորդ ստորին պատկերացնենք թելիսիստու հիները։ Շարունակենք հաջորդ ստորին պատկերացնենք տանը։ Իշկակ յանքս։ Ահ, սախնավա։ Եմ փողը որ ուղարկել էի հասան։ Ահ, սախ հասանա, մերսի։ Երեխան լավ է։ Երեխան լավ է, լավ է։ Ոտոպրոցում չեն նեղասնում։ Չէ։ Շեֆը տիրան տոշնի է պահում։ Ահ։ Ընդե ուրեմն գնաց։ Էսո վարա։ Մարդը սա։ Վայ։ Էսո վարա։ Սիրածը սա։ Շնորհակալություն, շարունակենք հաջորդ ստորին պատկերացնենք հագուստի խանութում։ Բարձես։ Եղբայր, քերոջս համար մի հատ սիրուն շոր եմ առել։ Որ խնդրեմ մի հատ կնայես, վրան հո դեֆեկտ, մեֆեկտ չկա։ Հա, ոչ մի խնդիր, տվեք։ Ահա։ Ի երկար չնայի քրոջս դոշերին արա։ Եվ մեր վերջին ստորին։ Իե։ Իե։ Իշքապ։ Իշքապ։ Դե ճախպեր արա, մի ժամ էս աղջկան եմ նայում, որ սիշ կյանքը ուզում եմ մոտիկնամ, բայց չեմ ուզում էլի օբշի մոտիկնամ։ Արա բոմես։
սպասմոդիկցիոնը լավ ծի տարա։ Ապե դա ջեբս փող չկա, ախպեր, ես գուգուն որ հանգատ ուզես տեղմը վեկան, կապե ոնց եմ տակիս։ Ապե, գուգուն կողը տա, հենց փողի խնդիրա լինում, դու ասում ես մի վարկյան հետո փողը ջեբը տա։ Հրա լուրջ ես ասում։ Որս արև։ Գուգ ասենք թե փող եղավ, ասենք տաքսիների վրա ծախսվել է բան, բայց որ ռեստորանի հարց բացվի, ապես դա տակից ոնց եմ դուզ։ Օրգանիզավոտ գուգուն ունենց հանում, բանկանական ռեստորանը բացվում է, բրատ։ Դու մենակ մոդիցի օրո։ Լուրջ ես ասում։ Որս արև։ Ապե դի լավ ասենք թե ռեստորան եղավ, որը բայց որ օրչուկի մորչուկի թիթիս կայֆեր բանը դու դուխի մոխի բաղավ ինչ։ Ապե հիշում ես այդ ռեստորանը, մտնում ես մյուս սեղանի վրա դրած արջուկը ֆլակոնչիկով դուխին, դուխով մոդիցի ընջալմես տերը։ Նենց որ գնաց, գնա մոդիցի դուխով։ Ահա դից մի փաչելի արա։ Պրիվետ տարածաշրջանի ամենասիրուն աղջկան։ Հերիս նկատեցի, որ դու վերջն ես, եկել եմ քեզ հրավիրեմ ժամադրության։ Ես քեզ հասկացա։ Ճիշտ է, դու շատ սիմպո ես, բայց մինչև հարսանիք չեղա, մեր մեջ ոչ մի բան չի կարող լինի։ Գուգու, ախպե, ապի, հարսնիքի ալիքա վառ։ Հի դու պրոբլեմ ունես, մտա կարա, մտա, մտա կարա, մտա, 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 Ստորիզները այսքանն էին, շնորհակալություն Պոնչին Զիրոյանին, մեր գեղեցիկ աղջիկներին և մի խումբ անձանց։ Ահա, իսկ մենք շարունակում ենք, Լույզա, ու ես քեզ ուզում եմ մի բան հարցնել։ Ուշադիր լսում եմ ճանաչում։ Որ ասում են կինը ականջներով է սիրում, այդ ճիշտ է։ Իհարկե, նրանք պաշտում են այդ զբաղմունքը։ Կինը կարող է ժամերով նստել ու լսել խելացի տղամարդուն։ Խելացի տղամարդում ժամերով կարող է լսել նաև տղամարդը, Լույզա, ասեմ ավելի։ Հենց դրա համար մեր ակումբում կա ստենդափ էջը։